Ազատությանը ցանկանում ձեր հարցը։ Պարոն Հովանցյան, երեք վարչապետի գլխավորությամբ ձեր կուսակցությունը քննարկել է եվրոպական կուսակցությունների գաղափարախոսությունները, սա ինչ է նշանակում, ինչ նպատակով է սարվում, նպատակ ունի կառաջիկայում ովևէ կուսակցան անդամակցել ինչի համար է եւ հաջորդ հարցս հետո կտա նախ ասեմ որ մենք յուրաքանչյուր 5 շաբթի օր մեր քուսակցության գրասենյակում ունենում ենք քուսակցության նախաձեռնող խմբի հանդիպումներ որտեղ քննարկում ենք ամենա տարբեր օրակարգային հարցերը կապված թե քուսակցության զարգացման թե առասարակ մեր քուսակցության դերի եւ նշանակության հետ հայաստանի հանրապետությունում որտեղ որպես կառավարող թիմ այդ համատեքստում բնականաբար մենք նաեւ քննարկում ենք մեր համագործակցությունները համաշխարային տարբեր քուսակցական միավորների հետ որ որոնց հետ ունենք գաղափար հարական ընթանալություններ։ Եվ քանի որ ըստեղության բոլորի համար parza եւ menk'el ոչ մեկ անգամ հայտարարել են ենք մեր պատրաստակամություն եւ ցանկությունը համագործակցելու եվրոպական քաղաքական ընտանիքի անդամների հետ։ Բնական է համարում քննարկումները, ուրեմն եվրոպական քաղաքական ուսակցությունների միավորումների վերաբերյալ, որտեși մեր ուսակցականներ եւ բոլորս հստակ պատկերացումներ ունենանք եվրոպական ուսակցությունների գաղափարախոսությունների, մեր ընդհանրությունների եւ համագործակցության հնարավորությունների մասին։ Այս կոնտեքստում է եղել այդ քննարկումները եւ Հնարավոր է անդամակցություն որևէ եվրոպական Շեմ բացառում, ի՞նչն է صارը։ Դես էք բավական երկար ժամանակ, արդեն մոտ 5 տարի է ես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեյաժում մասնակցում եմ տարբեր քաղական խմբերի ձևաչափով հնարկումներին, մասնարապես մեր պատվիրակության մի մասը, թե դիմադիր թե դիմադիր ընդգրկվածը եվրոպական ժորթական կուսակցության падգամովորական խմբում։ Օրինակ Հայաստանի ռապոգան դաշնակցությունը սոցիալիստների խմբում է եւ սոցիալիստների համաեվրոպական այդ ցուցակցական շարժման մասը կազմում։ Դուսավոր Հայաստանը յեղել է Ալդեյ, այսինքն ժողովարների եւ լիբերալների ալյանսի մաս։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մաս է կազմում է կոնսերվատորների խմբի։ Այսինքն սա ինչ-որ քննարկում չէ, որը աննախade բնույթ է կրում։ Սա քննարկում է, որը ինչոր տեղ նույնիսկ ուշացած է։ Մենք բավականին երկար եր, ժամանակ քննարկել ենք այս հարցը, շարունակում են քննարկումները եւ ակտիվ աշխատանք են կիրականացնում այս ուղղությամբ։ Ուհ։ Եվ՝ յս հարցը ᱥա, բան Հովանեսյան 3 ազգային ժողովի նախագահը հայտարարել է, որ Հայաստանը պետք է մտածի Եմը տեխնաձու անդամ դառնալու հնարավորության մասին։ Այս հարցը երեք դուք քննարկել եք եւ ընդհանրապես կան քննարկումներ սրաշուրջը հաշվի առնելով նաեւ ազգային ժողովի նախ գայ է հայտարարություն, ասինքն Վարչապետի մակարդակով նույնպես խոսվում է սրան հնարայշտության մասին, որ Հայաստանը առաջիկայում պետք է ամեն ինչ անի կամ մտածի դառնալ ԵՄ տեխնացու անդամ։ Շնորհակալություն։ Եվրոխորհրդարանում Վարչապետի հայտնել ելույթում Վարչապետը հստակ արձանագրեց, որ Հայաստանի հանրապետությունը պատրաստ է այնքան մոտենալ ევրամիությանը, որքան որ ევրամիությունը պատրաստ։ Եվ պարոն Սիմոնյանի խոսքը այս համատեքստում է եղել։ Եվ ահա իմաստով ես եւս մեկ անգամ պետք է արձանագրեմ, որ այո, մենք պատրաստ ենք լավելի ճերմ հարաբերությունների եւ արդյունավետ հարաբերություններ ունենալ Եվրամիության հետ, հաշվի առնելով նոր տնտեսական շուկաների առրաշչությունը, հաշվի առնելով մեր քաղաքկրթական զարգացման ուղությունը, մեր քաղաքական զարգացման ուղությունը, հաշվի առնելով Հայաստանի հարաբերությունում ժողովրդավարության հյունացումը հաշվի առնելով նաև այն հանգամանքը որ այսօր նաև հայաստանի հարօպետության ուրեմն համաների անվտանգության, երաշխավորության իմաստով շատ կարևոր նշանակություն ունեն եվրամիության դիտորդական առաքելությունը, որոնց տեղակայումից հետո էականորեն դինամիկան փոխվել է հայաստանի հարօպետության համաներին։ Եվ այս կոնտեքստում ըгел պարոն Սիմոնյանի խոսքը եւ menk-ը ոչ մեկ անգամ արձանագրել ենք մեր պատրաստակամությունը եւ նաեւ ըստեայության հողի վրա այլ դուք տեսնում եք հարաբերությունների մակարդակը մերձեցումը հայաստանի հանրապետության եւ եվրամիության անդամ երկրների միջեվ։ Շնորհակալ եմ դիտարկում եմ դիտարկում է այս բahin հայաստանը ապագայում առաջիկայում եմը տեխնաձու անդամ դառնալու հնարավորությունը։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին այն կոնտեքստում, որ կոնտեքստում որ խոսել է վարչապետը, խոսել ենք մենք ոլորսս հայաստան եվրամիության հարաբերությունների կոնտեքստում։ Թե ինչ օրակարգեր կլինեն առաջիկայում, առաջիկայում այդ օրակարգերի վերաբերյալ դուք կիմանաք ինստիտուցիոնալ եղանակով, երբ որ դրանց վերաբերյալ կլինեն համապատաս նգրում եմ, որ այո, մեր ուրեմն քաղաքականության մեր օրակարգում է բնականաբար եվրամիության անդամ երկրների հետ այլ ավելի ծերթ հարաբերություններ ունենալ հաշվի առնելով Հայաստանի հանրապետության պետական շահը։ Խնդրում եմ, պարոն Վարդեն, թե ասել եք։ Եթե ցույց տակ ավելացնեմ հետեւյալը, առնվազն Հայաստանի 4 համանակից պետություններից 2-ը ԵՄ-ի անդամակցության թեկնածու են։ Եվ սա իհարկե որոշակի առումով տեղափոխում է նաև այս անթամակության աշխարհագրական սահմանները դեպի Հայաստանի Հանրապետության եւ ինտեգրացիոն միավորման մասնակցելու իրaukpետության ինքնիշան իրaukն է, իսկ որույցը մեկը չի բացարի, որ տնտեսական ինտեգրացիայի առումով եվրոպական միության օրինակը լավագույն օրինակներից մեկն է, դեպի ոչ ամենալավագույնն է։ Նարեկ քի